Ասեք։ Նախ ներկայացեք, որտեղից եք եկել եւ ինչու եք եկել այստեղ։ Մենք Մասիս կենտրոնից ենք եկել։ Ես կարող եմ ասել, որ Համբարձումյան Դավիթը մեծ մարդ է եղել, որ առաջին մարդն է եղել, որ մեր Մասիսը ծաղկեցրել է։ Մեծից փոքր մի հատ դժգոհ մարդ չկա, որ ասեն Դավիթ Համբարձումյանը սենց մարդ ա եղել։ Դավիթ Համբարձումյանը մեծի հետ մեծ է եղել, փոքրի հետ փոքր է եղել։ Մինչև առ այսօր ամեն ինչ կատարել է ժողովրդի այն առաջադրանքները բոլորի։ Ինքը երիտասարդ է, ինքը նոր պիտի աշխատի։ Այսօրվա դրությամբ են լավ աշխատող մարդկանց են սենց բռնում։ Դավիթ Համբարձումյանը եղել է մեծատարով մարդ, առաջին մարդն է, որ մեր ռայոնը սենց ծաղկեցնում է։ Այդպես մարդուն էլ բռնել, ինչի համար։ Մենք բոլորս էլ բողոքում ենք Նիկոլ Փաշինյանի դեմ։ Նիկոլ Փաշինյանի ես եմ առաջուց, որ իրան ընտրել եմ, բայց այսօրվա դրությամբ ես Նիկոլ Փաշինյանին, հա, հա, Հասկանալի է ձեր տեսակետը։ Ես դժգոհում եմ նրա համար, որ լավ մարդկանց են սենց անում, լավ մարդկանց, աշխատող մարդկանց։ Մասիսի ո՞ր բնակավայրից եք։ Հա? Ո՞ր բնակավայրից եք դուք։ Դաշտավան։ Ահա։ Այսինքն պարոն Համբարձումյանը ձեր համագյուղացին է։ Մեր համբար այս էլ երեխա վաղվանից ես իրան տեսել։ Իր ծնողները, բոլորն էլ հարգանքով մարդիկ են եղել մեր գյուղում։ Իսկ դաշտավանցիները ինչպես են այս ամենը հաղթահարելու։ Մտածում եք ցույցեր սկսելու մասին։ Ցույցեր սկսելու մասին մտածում եք, որ գոնե ցույցերի միջոցով կարողանաք լինել պարոն Համբարձումյանի կողքին։ Մենք վստահ եմ, որ Համբարձումյանը պետք է մեր կողքին լինի։ Էդ է։ Համբարձումյանը մեծ մարդ եղել, այլ եմ ասում։ Ոչ մեկին նա ցավ չի ասել, նա չոր չի ասել։ Համբարձումյանը եղել է աշխատավոր մարդ։ Առաջին մարդը, որ մեր Մասիսում ինքը սենց ծաղկեցրել է։ Այդքան բան կարամ ասել։ Շնորհակալ ենք։ Այո, պարոն։